Մեր Ղարաբաղում հա ամենալավ սեզոնն է հիմա կանաչում։ Արցախում լիներ դաշտ ու անտարկը գնար թրթնջուկ, կնձմնձուկ ու եւս 15 տեսակի բույս հավաքելու ավանդական ժենգյալով հաց պատրաստելու համար։ Հիմա Երևանում է, իսկ այնտեղ բույսը հավաքողի է սպասում կամ այրվում։ Այդ սրանք ինչ են թափում երկնքից։ Ու սրանով սաղ անտարները բաժար են տալի։ Հակառակորդը խաղաղ բնակավայրեր ու քաղաքացիական ենթակառուցվածքներ թիրախավորելու զատ հրդեհում է նաև անտառներ։ Կիրառում է քիմիական տար, ամենայն հավանականությամբ սպիտակ ֆոսֆոր պարունակող զինատեսակ։ Սպիտակ ֆոսֆորը ինքնաբռնկումից հետո կարող է առաջացնել մոտ 1300 աստիճան, այրման ժամանակ տեղի ունենում խիտ ծխարտադրություն եւ խեղդող ազդեցություն է ունենում։ Ռազմական գործողությունների ինտենսիվությունը տեղում ուսումնասիրությունների լայն հնարավորություն չի տալիս, բայց հապաղել էլ չի կարելի։ Հայաստանի ու Արցախի մարդու իրավունքների պաշտպանները համատեղ զեկույց են ներկայացրել։ Առանցքում խաղաղ բնակչության վրա կիր առած զանգվածային ոչնչացման զենքի քիմիական տարերի ազդեցությունն ու հետևանքն են։ Անտառը միջև սկիզբը եւ Նենգի գյուղի ընդամենը 300 մետր է, իսկ դեպի խորքը անտառի 5-6 րոպեի ճանապարհ է։ Այսինքն հետևաբար սա ինչ է նշանակում, որ ուղիղ մտադրությունը նաև վնաս հասցնելու խաղաղ բնակավայրերին։ Կանխամտածված հարձակումներով էկոհամակարգին անդառնալի կորուստներ են հասցվում։ Միջազգային մարդասիրական իրավունքի, Ժնևյան, ՄԱԿ-ի կոնվենցիաների կոպտագույն խախտումները արձանագրել ու միջազգային բնապահպանական կառույցներին է ուղարկել Հայաստանի շրջակա միջավայրի նախարարությունը։ 1800 հեկտար անտառային տարածքներ արդեն այրվել են։ Եկեք արձանագրենք հստակ մի փաստ, որ մենք արդեն ունենք շրջակա միջավայրին հասցված ահռելի վնաս, և միջազգային քրեական դատարանի Ռոմի կանոնադրության 8-րդ հոդվածով հստակ արձանագրվում է, որ սա կարող է դիտարկվել որպես պատերազմական հանցագործություն։ Բնապահպանական միջազգային կառույցների նամակով դիմել են նաև 50 հասարակական կազմակերպություն, ընդ որում ոչ միայն Հայաստանից։ Էկոցիդ տեղի ունեցողն այդպես են որակել ու նշել. բնությունը քաղաքական սահմաններ, երկակի ստանդարտներ չի ճանաչում։ Չի կարող ավստրալիական կենգուրուն կամ կոալան լինել ավելի կարևոր, քան կովկասյան հովազը կամ հայկական ոզնին։ Եվ նույն Կովկասյան հովազը, որը ըստ էության համաշխարհային մակարդակով պահպանվող կենդանի է, ուրեմն անցնում է Հայաստանից Մռավի լեռնաշղթայով դեպի Արցախ, որտեղից էլ բնականաբար Ադրբեջան և Իրան։ 6000-ից ավելի բուսատեսակ, 150-ից ավելի կաթնասուն, մոտ 400 թռչնատեսակ է վտանգված Արցախում։ Սպիտակ ֆոսֆորը կարող է տարածաշրջանային էկոլոգիական աղետի հանգեցնել, այն կուտակող հատկություն ունի երկարատև ազդեցությամբ։ Մնում է հողում, անցնում ստորգետնյա ջրեր, լցվում գետեր ու հայտնվում կենդանի օրգանիզմներում։ Ստացվում է, Արցախն Ադրբեջանին պետք է ոչ միայն առանց արցախցիների, այլև առանց բնության։ Իրանք ուզում են չոր հողը։ Սակայն պաշտպանական բնագծերում հայ զինվորն է, նա պաշտպանում է ոչ միայն պատմական հայրենիքն ու ժողովրդի ապրելու իրավունքը, այլև հայրենի բնությունը։ Ամենս նայրադի խփած փոսի մեջ ծառը պիտի տնգենք ավանդույթը։